Ագարա քաղաքի բնակիչները այսօր հետ կարող են առանց մեղրի հասնելու օգտվել բանկային ծառայություններից։ Անցած շաբաթօրը տեղի ունեցավ High Business Bank Փակ Բաժնետիրական Ընկերության Ագարակ մասնաճյուղի բացումը։ Մոտ 2 տարի տևեց շենքի շինարարությունը։ Այժմ արդեն բանկը բացել է իր դռները ագարակցիների առջև և մատուցում է բոլոր ծառայությունները, սկսած վարկերից մինչև հաշիվների բացում, քարտերի տրամադրումից մինչև դրամական փոխանցումներ։ Ավելի մարդկանց համար մաչելի կլինի բանկային ծառայությունները, քանի որ բոլոր գործարքների համար իրենք մոտ 2000 դրամի գումար ծախսելով հասնային մեղրի, ագարակից մեղրի գործարքների համար, ինչը բնակչության համար ավելի ֆինանսապես ձեռնատու է, անկարևոր է։ High Business Bank-ի ղեկավարության հավաստմամբ իրենք շարունակում են ընդլայնել մասնաճյուղային ցանցը մարզերում, սա 27-րդ մասնաճյուղն է։ Հաշվի են առել ինչ խոսք Հանրապետության այս հատվածի առանձնահատկությունները։ Առաջին հերթին ունակում ենք հաշվի ենք առել հենց սահմանամերձ գիները Հայաստանի Հանրապետության պետական կարգավորման սահմաններից մեկի մոտ գտնվելը, իրանի Իսլամական Հանրապետության սահմանը, որովհետև Հայաստանի գործող բերների բավականին ծանրակշիռ մասը ես հատվածից ես պատմած։ Եվ մենք մտածում ենք, որ վաղում իսկ շատ ավելի նոր զարգացումներ կլինեն, շատ ավելի հետաքրքիր ծրագրեր կլինեն, որոնք իրագործվեն և իրականացում կդառնա, և առաջին հերթին հենց իր խոսքում Ագարակի քաղաքապետը նշեց, որ ինքն առանց չափազանցության օրը պատմական է համարում, առաջին անգամ բանկային ծառայությունները մուտք են գործում քաղաք։ Առաջինը High Business Bank-ը ընդունեց, ավելի շուտ հասկացավ մեր քաղաքի, մեր Ագարակի դերն ու նշանակությունը, և դա երբեք չպետք է մոռանանք և չենք մոռանա։ Ագարակ մասնաճյուղում աշխատում է 9 մարդ, միջին աշխատավարձը 100 000 դրամից քիչ բարձր է։